Ռասիա 24-ի զրույցում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը որևէ առնչություն չի կարող ունենալ այլ երկրներում տեղի ունեցած հեղափոխական զարգացումների հետ։ Վարչապետի խոսքով հայկական գործընթացներում արտաքին քաղաքական որևէ ենթատեքստ ու օրակարգ չի եղել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հայ-ռուսական հարաբերություններում փոփոխություններ սպասվում են, բայց միայն դրական։ Ես հասկանում եմ, որ Ռուսաստանում մտահոգություններ կան։ Կարծում եմ, որ մեր հանդիպումներից ու զրույցներից հետո այդպիսի մտահոգություններ չեն լինելու։ Հայ-ռուսական հարաբերություններում ամեն ինչ կփոխվի դեպի լավը։ Վարչապետի խոսքով Եվրասիական տնտեսական միությունն ունի շատ ավելի մեծ պոտենցիալ, որը պետք է իրացվի։ Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնել, որ առաջիկա գաղթական ժողովում կտիրի աշխատանքային լավ մթնոլորտ, ինքն էլ կմեկնի լսելու, ծանոթանալու և առաջարկներ անելու։ Հետագայի համար էլ վարչապետի խոսքով կարող են իհայտ գալ նոր գաղափարներ։ Կարծում եմ, հետագայում նոր գաղափարներ կհայտնվեն, որոնք շատ օգտակար կլինեն Եվրասիական տնտեսական միության զարգացման տեսանկյունից։ Խոսելով ՀԱՊԿ-ի մասին, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ երբ պատգամավոր էր, հստակ պատասխաններ չէր ստանում, թե ՀԱՊԿ-ում ով ու մարչև և որ դեպքերում ինչ պարտավորություններ ունի։ Նրա խոսքով անհրաժեշտ է դա հստակեցնել, որ անդամ երկրների ժողովուրդներն էլ ստանան բոլոր հարցերի պատասխանները։ Ցանկանում եմ ուղիղ ասել, այս հարցերի քննարկումը չի նշանակում, որ մենք մտադիրենք որևէ բան չեղարկել։ Խոսքը կառուցողական երկխոսության հարցերը քննարկելու մասին է։ Վարչապետը անդրադարձել է նաև ռուս-ամերիկյան լարվածության Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցների հետևանքով գործընկեր երկրների հնարավոր խնդիրների հարցին ու ընդգծել, անհնար է չգործակցել Ռուսաստանի հետ։ Ռազմատեխնիկական ոլորտում պայմանավորվածություններն էլ պետք է ոչ թե սահմանափակվեն, այլ ընդլայնվեն։ Սա Հայաստանի ազգային շահերի ու ազգային անվտանգության հարց է։ Այսինքն ուզում եք ասել, որ մեզ վրա կարող են ճնշում գործադրել, որ մենք գործենք ինքներս մեր դեմ։ Ընդհակառակը, մենք պետք է մտածենք այդ պայմանագրերն ընդլայնելու մասին։ Վերջում էլ Նիկոլ Փաշինյանը խոսել է Ռուսաստանցի զբոսաշրջիկների մասին, նշել, որ վերջին երթերի ժամանակ շատ զբոսաշրջիկների է հանդիպել և ընդգծել է ռուսներին այստեղ սիրում ու սպասում են։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։